Կարեգին Ղազարյան, պարոն Փաշինյան, բարձր տոկոսով վարկերի քոքը կտրել տվեք Հայաստանի Հանրապետությունից։ 100 և ավելի տոկոսով վարկերը կործանում են քաղաքացիներին, նույնիսկ գյուղվարկեր կան 50%-ից ավել։ Ձեզ խափում են Կենտրոնական բանկի նախագահն ու փոխվարչապետը, նրանք կառավարության նիստում սլակներ ուղեցին դեպի գրավատները, բայց խոսքս վարկային կազմակերպությունների մասին է։ Եթե կցանկանաք, կարող եմ 20 և ավելի վարկատեսակ ցույց տալ, որոնք քերթում են ժողովրդին։ Հարգարժան վարչապետ, բարեփոխումները բանկային ոլորտում ևս նկատելի են, մասնավորապես գյուղվարկերի պետական աջակցությամբ տրամադրումը նույնիսկ 0%, բայց հավատացեք, դա շատ քչերին է հասանելի, ծանրաբեռնված և անվճարունակ է մեծամասնությունը։ Խնդրում եմ համակարգային մոտեցում ցուցաբերել, օգնեք ժողովրդին ոտքի կանգնելու։ 3600 հավանում։ Ժողովուրդ, ես ուրեմն այլ ես հարցից հետո տեղեկանք եմ ուզել և ըստ էության ստացել եմ նույն պատասխանը, որ Հայաստանի բանկային համակարգում 24%-ից ավել վարկ գոյություն չունի և ավելի բարձր տոկոսով վարկեր գործում են այլ կազմակերպություններում, բայց հիմա խնդիր հետևյալն է, տեսեք, մենք արդեն ասցի, որ բանկային տուշ տուգանքների հետ կապված մենք որոշում ենք կայացրել և հնարավորություն ենք ստեղծվել և 130,000 մարդու վարկային պատմություն է, ես ընթացքում արդեն իսկ մաքրվել է և մոտավորապես 10-15,000 մարդ արդեն իսկ օգտվել է այդ տուշ տուգանքներից ազատվելու այդ հնարավորությունից, բայց ընդհանրապես այս պատմության լուծումը որն է, մենք կարող ենք արդյոք դնել տոկոսի վերին շեմ։ Ուրեմն աշխարհի ոչ մի երկրում այդպիսի բան չկա և դա սխալ է, որովհետև դա ընդամենը հնարավորություն է և մենք այստեղ լուծումը տեսնում ենք քաղաքացիների ֆինանսական գրագիտությունը բարձրացնելու մեջ, որովհետև երբ որ մարդում գումարը պետք է նա վերցնում է առանց հետևանքների մասին մտածելու, առանց նայելու այն թղթերը, որ ինքը ստորագրում։ Եվ մենք այստեղ իհարկե այսօր ես տեղեկանք եմ ստացել նաև Կենտրոնական բանկից, Հայաստանի Հանրապետությունում տնային տնտեսությունների պարտքային բեռի վերաբերյալ, եւ մենք այսօր մի խնդրի առաջ ենք կանգնած, որ այսօր Հայաստանի տնային տնտեսությունների, այսինքն ընտանիքների 80%-ը ունի վարկային որոշակի պարտավորություններ, եւ այդ 80%-ից 80%-ի համար այդ վարկային պարտավորությունները կատարելը բավականին դժվար է և մենք այստեղ պետք է մտածենք, թե ինչ պետք է անենք։ Մենք էլի նույն ճանապարհն ենք տեսնում, մարդկանց համար աշխատելու հնարավորություն ստեղծելով, տուշ տուգանքները վերացնելով, որպեսզի տուշ տուգանքները վերանան և մարդիկ գան այն նախնական իրավիճակին, ինչ վիճակով որ վերցրել են վարկեր, բայց էլի եմ ասում, այստեղ շատ կարևոր առանձնահատկություն կա, ինձ հավաստիացնում են, որ բանկային համակարգում 24%-ից ավելի վարկ չկա և ընդհանուր առմամբ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում վարկերի տոկոսադրույքները նվազում են և այդ պրոցեսը ավելանալ շարունակվելու է, բայց ընդհանուր առմամբ լուծումը հետևյալն է, որ գիտեք շատ կարևոր էլի թեմաներ կան, որ Հայաստանում շատ ցավոտ են ընկալվում, բայց պետք է մենք այդ թեմաների մասին խոսենք։ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիների ֆինանսական գրագիտության մակարդակը պետք է բարձրանա։ Ես հիշում եմ տարիներ առաջ, 2-3 տարի առաջ Հայաստանի գյուղերից մեկն էի գնացել և պատգամավոր էին ժամանակ և երբ որ մարդիկ եկել եմ, հագին մի 20-30 մարդ հավաքվեց ու իրանք ինչ էին ինձ ասում, ասում են՝ քուր, ախպեր, ընտանիք, հարևան, կրված են, համատարած իրար հետ կրված են կոնֆլիկտներում։ Եվ ես ասում եմ, ի՞նչն է պատճառը։ Ասում են, որովհետև երաշխավոր են գրվել բանի, վարկի երաշխավոր են գրվել, այսինքն եղբայրը եղբորը, քույրը քրոջը, բարեկամը բարեկամին, հարևանը հարևանին, հա գնացել խնդրել են, ստորագրել են, բայց երբ որ վարկային բարդություններ են առաջացել, արդեն երաշխավորները սկսել են պրոբլեմներ ունենալ, գնացել են դիմել իրենց բարեկամին, ասել են քովարկի պատճառով պրոբլեմ ունեն, նա ասել է ինչ անեմ, չեմ կարում փակեմ եւ այլն եւ այսպես շարունակ։ Սա ինչի համար եմ ասում, եթե մարդիկ բավարար ֆինանսական գրագիտություն ունենային, բոլորը կփրկվեն, երաշխավորը չէր երաշխավորել, հասկանալով, իմանալով, ճանաչելով իր բարեկամին, իմանալով, որ նա այդ վարկը չի կարողանալու փակի, չի փակելու, իսկ այդ բարեկամը, որը երաշխավոր չէր ունենա, այդ վարկը չէր վերցնի, տոկոսի տակ չէր ընկնի։
Իմիջիայլոց էսպիսի հետաքրքիր բան, շատերը դա չգիտեն։ Սա ես չեմ ասում որպես տնտեսական ինչ որ բան, իմիջիայլոց աստվածաշնչում գրածա, որ ուրիշի պարտքին երաշխավոր մի կանգնի, ուրիշի պարտքին երաշխավոր մի կանգնի։ Եվ սա նույնպես այս ֆինանսական գրագիտության խնդիրը դեռ այն ժամանակվանից դրվել է։ Եվ հետևաբար հասկանում եք, մենք այստեղ պետությունից երբեմն շատ մեծ պահանջներ կա։ Բայց մարդը գնացել է կոնկրետ փողը վերցրել է, պարտքով պարտավորվել է, չի կարողացել վերադարձնել։ Պետությունը կարող է արդյոք ամբողջական պատասխանատվություն ստացնել քաղաքացու իր չկատարած պարտավորության համար։ Իհարկե չի կարող։ Պետությունը պետք է ուղիներ գտնի, որպեսզի քաղաքացիներին օգնի, որպեսզի նրանք իրենք այդ իրավիճակից դուրս գան։ Այո, իհարկե։ Մենք այս ուղղությամբ քայլեր արել ենք, թե չենք արել։ Այո, մենք դուշ տուգանքների վերացման հնարավորություն ենք ստեղծել, մենք 125,000 քաղաքացու վարկային պատմությունը մաքրել ենք, մենք ստեղծել ենք հիմա բազմաթիվ բան ծրագրեր ենք ստեղծում արտոնյալ պայմաններով, վարկեր, որպեսզի մարդիկ աշխատեն, գումար աշխատելու հնարավորություն ստանան, մենք հարկային օրենսգիրք ենք հիմա բարեփոխում, որպեսզի այս միկրոբիզնեսին ազատենք վարկեր բաներից, հարկային պարտավորություններից, եւ մենք քաջալերում ենք քաղաքացիներին, որպեսզի իրանք մենք իրան օգնենք աշխատելով հաղթահարենք։ Բայց ես էլի ուզում եմ մի շատ կարևոր նյուանս ասեմ։ Պետությունը գիտեք երբ է կայանում, երբ որ ամեն քաղաքացի ինքը գիտակցում է, որ ինքը անձամբ պատասխանատու է իր կատարած արարքների համար, անձամբ պատասխանատու է իր կայացրած որոշումների համար։ Որտեղ շատ դեպքերում գուցե դա հին մտածողություն, հին իներցիա է, մարդիկ ուզում են իրանց կատարած արարքների պատասխանատվությունը թողել ուրիշների վրա։ Օրինակ ասենք, հա գնում են ավազակային հարձակում են իրականացնում, հետո հարազատները գալիս են կառավարության դեմ ցույց են անում, ասում են՝ մի դատեք, որովհետև չգիտեմ, ինքը մի դատեք իրա։ Բայց կլինի տենց, մարդը պետք է կարողանա իր արարքների համար պատասխանատու լինի, իր որոշումների համար պատասխանատու լինի, սկսած վարչապետից եւ այդպես շարունակած բոլորով։ Ես հասկանում եմ, որ մենք հիմա դեռևս այս իրավիճակը չունենք, բայց մենք ուժեղ հասարակություն եւ ուժեղ պետություն լինելու համար պետք է գնանք այս ճանապարհով։ Իսկ ընդհանրապես, այո, ձեր ասած բանի վրա, թեմայի վրա մենք իհարկե աշխատում ենք։